Երկրիթիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, Սակի Սաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելը այս ու այդ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուր, 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները, կոգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում, թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը, Elevated Living Realty։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 8-1-8-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 8-1-8-666-4529։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմանները գծողը դու ես։ 38-ամյա Արմեն Պետրոսյանը փողոցում տեսավ և հավանեց վաճառող աղջկան։ Հանդիպումից օրեր անց անսպասելի հեռախոսազանգը Արմենին տարավ դեպի Տաթևի տուն, որտեղ և սկսվեց զույգի համատեղ կյանքը։ Իմ սիրած աղջիկը ինձ նեղացրել է, տնից հանել է։ Ես ուզում եմ իրանց հետ բարեշեմ։ Ինչպես Արմենն է պնդում, 4 տարվա համատեղ կյանքից հետո սիրելին իրեն տնից դուրս հանեց և այլևս չի ցանկանում իր հետ ապրել։ Տաթևը իր նման արկագոլիկ սիրած է Երևանից, դրա համար ինձ չի սիրում։ Արմենի նախկին կողակցից ունեցած պահանջների, նրա հետ համատեղ կյանքի, Տաթևի պատասխանների ու կայացրած որոշման պատճառների մասին մենք կխոսենք Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Չավարտվող հանդիպում կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու է մի կողմից Արմենը խնդրում, որպեսի նախկին կողակիցը իրեն հետ ընդունի, մյուս կողմից էլ նրան իսկ պիտակավորում, մենք փորձենք հասկանալ տաղավարում։ Արմեն Պետրոսյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո Արմեն, համեցեք։ Ինչպես հանդիպեցիք այն կնոջը, ում համար այսքան պայքարում եք։ Ինչ էր վաճառում։ Մոշ էր վաճառում։ Մոշ էր վաճառում։ Հա։ Դուք գնորդ եք, թե պարզապես անցնելուց եք տեսել։ Չէ, անցնելուց եմ տեսել։ Ահա։ Մեկ է Կիսաբաց լուսամուտներով եմ տեսել։ Մենք Տաթևին ծանոթ ենք այս տաղավարից, դրան դեռ կանրադառնանք։ Հա։ Եթե տեսել էիք այդ տաղավարում, մեր տաղավարում գիտեիք ինչի մասին է խոսքը և նրա պատմությունը առնվազն։ Բա ինչպես համարցակեցիք կամ ինչու որոշեցիք, որ նա կարող է ձեզ համար կին դառնալ, Արմեն։ Չգիտեմ, ճամփայի գնամ, ուզում էի Ռուսաստան գնայի, իրանց գյուղի տակով անցկացա, բարձացա իրանց գյուղը, հարց փորձ արեցի, ասեցին իջել են նոր քաղելու։ Իջա ներքև գյուղի տակը, տեսա իր մորքուրն է, մեկ էլ ինքը Տաթևը, մոշ են վաճառը, հետնեն ու զրուցը արեցի, կոֆե պատիվ տվին իրանք։ Ով էր կոնկրետ սուրճ հյուրասիրողը։ Տաթևը։ Հիմա տեսեք, իմ համար մի քիչ անհասկանալի է, դուք միտումնավոր էիք գնացել հանդիպելու Տաթևին, թե Ռուսաստան գնալու ճանապարհին տեսակ ուղակի։ Համոզ մեր Ռուսաստան գնայի, ամենասի մի հատ տենամ։ Բայց դուք գնացել էիք Տաթևին գտնելու, Արմեն։ Հա։ Տեսել էիք, հավանել էիք, ոնց հասկանում եմ։ Լավ։ Ասեցիք դրա մասին, որ դուք իրեն հեռուստացույցով եք տեսել։ Հա։ Գնացի Լարսը հետ, տվեցի Լարսից, դեպորտ են արել։ Եկա Հայաստան, մի շաբաթ հետո զանգեց, կանչեց, ասեց արի։ Այսինքն Տաթևը ձեզանով հետաքրքրված էր արդեն։ Համարս տվել էի։ Կանչելուց հետո որքան եք համատեղ ապրել, հենց այդ օրվանից սկսեցիք։ Հա։ Եվ ինչքան տևեց հարաբերությունները։ Մի 4 տարի, բայց այդ արանք իր մորքուրը հետս կռվել էր, մի շաբաթ էր, տենց մի 2 ամիս հետ կապ չունեի։ Հետո էլի կանչեց, զանգեց, կանչեց, ասեց արի, ներեգություն խնդրեցին, ասեցին արի։ Ուր էիք ապրում միասին։
Որտե՞ղ։ Սկզբից իրանց գյուղում ենք մնում, հետո տեղափոխվեցինք Ալավերդի, Վարձով ենք մնում։ Ուհ։ 3 հատ տուն ենք տեղափոխվել։ Պատճառը տեղափոխությունների որոնք էին, Արմեն։ Մեկը տունը ծախեց, մեկը հարևանն էր։ Տղամարդիկ էին գալի տուն, գալիս էին անկապսելիցներ անում, հարևանը միլիցիա էր, ճղայնացավ, տանից դուրս հանել տվեց։ Իսկ տղամարդիկ ձեր տուն էին գալիս, աղբյուր էին բարձրացնում կամ… Հա, գալիս էին կոֆե խմում, մեկ էլ անկապսելիցներ անում։ Բայց ինչպես ստացվեց, որ դուք որպես մի տղամարդու կրկին հյուրասիրվել էր այդ սուրճով, մնացիք, մնացածը գալիս ու գնում էին, ու ովքեր էին այդ տղամարդիկ։ Թե խանգարեցի, չթողեցի մնա երկար։ Դուք ամուսիններ էիք, ճիշտ եմ հասկանում։ Համարյա։ Որն է դրա համարյան։ Մատանի առե իր համար, պիտի ամուսնանայինք, էլի։ Այսինքն առաջարկությունն արել էիք, 4 տարի միասին ապրում էիք, բայց չէիք օրինակացել համար։ Ինչին էիք սպասում։ Սպասում էինք, որ մի հատ լավ տուն ճարենք նոր։ Համաձայնությունն ունեիք ամուսնության, թե մատանին գնել էիք, դուք ունեիք այդ սպասումներն իրենից։ Ունեիք։ Եվ ի՞նչ տեղի ունեցավ, որ ամուսնության փոխարեն դուք բաժանվեցիք։ Մեզ բաժանել տվեց էլ իր ամորքուրը։ Որտե՞ղ կանգնում էր, ասում էր, որ տղամարդն եկավ, տունս քանդեց, գնաց։ Դուք որերորդն էիք։ Չգիտեմ։ Չեք հարցրել ձեր կնոջը։ Ձեր կողակցին։ Երրորդ, թե չորրորդ։ Երրորդը կամ չորրորդը։ Լավ, ինչպես տեղի ունեցավ, որ մորաքրոջ խոսքը ձեր կողակցի համար շատ ավելի ազդեցիկ եւ կարեւոր էր, քան ձեր ցանկություններն ու այն պլանները, որոնք դուք միասին գծել էիք։ Ինչպես եղավ բաժանումը։ Ձեզ տուն տանից դուրս հրավիրեցին, թե՞։ Հա, տանից դուրս հանեցին։ Ով էր հանողը, Տաթևը հենց։ Տաթևը եւ իր ամորքորը, իր ամորքուրի, ամորքուրի հետ բանալից։ Ուհ։ Երբ է եղել դեպքը։ Նոր տարուց առաջ։ Նոր տարուն են դեղ եմ եղել։ Ահա։ Եվ դրանից հետո ձեզ խնդրեցին դուրս գալ։ Հա։ Առանց վեճ, առանց որևէ պատմություն։ Պարզապես խնդրեցին դուրս գալ եւ դուք կատարեցիք այդ խնդրանքը։ Չհանդիսացա վերջի կաթիլ։ Այդ հարաբերությունների մեջ ինչ որ բան հաստատ այն չի եղել, բայց վերջի կաթիլը ո՞րն էր, որ այդ դրանից հետո մնալ հնարավոր չէր։ Մորքուրը մի հատ սիրեկան էր ճարել, իրա։ Ում համար էր սիրեկանը ճարել։ Իրա համար։ Ահա։ Արմեն ջան, ախր դուք հարաբերություններ մորքուրի հետ չէիք կառուցում, Տաթևը կար։ Տաթևի ինչ, անձնային ոչ մի հատկանիշ չուներ, ամեն ինչը մորքուրի խոսքով էր։ Հա։ Այո։ Մորքուրի տղամարդը տունս քանդեց արտահայտության տակ ի՞նչ նկատի ուներ։ Չէիք աշխատում, ինչով չէիք գոհացնում։ Չէ, աշխատում էի, փողը բերում տալի իրանց։ Այդ դեպքում ինչի՞ց էին դժգոհ։ Լավ չէ, նայում իրանց էլի դրա համար երևի։ Իսկ մորաքույրն էլ էր ձեզ հետ ապրում։ Հա։ Տղամարդն էլ։ Տղամարդը չէ։ Ուղղակի գալիս գնում էր։ Հա, գալիս գնում էր։ Իսկ Տաթևը ըստ ձեզ ուներ ինչ-որ մեկը, որը ավելի հետաքրքիր էր իր համար, քան դուք։ Չէ։ Իսկ այն սուրճ խմող տղամարդիկ, որ գալիս էին ընթացքում, սուրճ խմում, աղմկում եւ այլն, այլևս չկային, թե։ Չէ։ Ինչ գործ ունենք, դուք իր կյանքում կայիք, ինչի էին գալի գնում, դա հետաքրքիր, այսինքն տպավորությունա, որ դուք պարբերաբար սեր եք մուրում իրանից, մինչև այս պահ, մենք այդպես ենք մտածում, այսինքն տղամարդիկ գնան, մորքուրը տղամարդ գտավ իր համար, ուզում եմ հասկանամ ձեր դիրքորոշումը որն այն, տղամարդկային առնականությունը չկա, թե ուղղակի դուք այնքան էիք սիրում, որ պատրաստ եք այդ ամենը դնել մի կողմի վրա։ Եկեք հասկանանք, որ Արմենը նաև փող վաստակող տղա է, շատ քիչ, բայց այնուամենայնիվ փողը բերել տվել է իրան։ Բայց եկեք նաև հասկանանք, որ Արմենը կարևորն ու անկարևորը, կարծում եմ, մի քիչ չի տարբերում։ Այստեղ ո՞րն է կարևորը, պարոն Խորշուդյան։ Կարծում եմ կարևորը նաև, որ պետք է հաշվի առներ, թե ինչ է կատարվում այն ընտանիքում, որտեղ ինքը ապրում է, եւ անկարևորն այն է, թե մորաքույր կլինի, թե հորաքույր, եթե դու սիրում ես, պետք է պայքարես եւ քո սիրուն հասնես։ Կարող է Արմենը այն տեսակն է, որ ինքը ընդունում է անպայման սերը։ Սիրո համար պայմաններ չի դնում, մարդը նվիրված գնացել աշխատել 4 տարի, բերել իր ընտանիքի նման իր աշխատանքի արդյունքը տվելա։ Սա հարգանքի արժանի է, թեպետ հակառակ կողմը չեմ տեսել, չգիտեմ, բայց այստեղ տեսնում եմ ճնշված մի հատ համար, որ հավատացել է։ Հակառակ կողմը Արմենը ինքը իր բերանով ասում է, որ
գալիս էին տղամարդիկ, հիմա իր պատկերացմամբ սուրճ են խմում, մյուսի պատկերացմամբ չգիտես, այլ ինչ են անում, դա նորմալ է ուրիշ ընտանիքներում ուրիշ տղամարդկանց հետ կարծիքը։ Եթե սուրճ են խմում, նորմալ է։ Երբ որ դուք ես համարում ես այդ ընտանիքում որպես տղամարդ, դա նորմալ է նայում դու։ Եթե սուրճ են խմում, միայն նորմալ է։ Ինչ հետո էլ այնպես բաներ կանեմ, որ կարող է Արմենը չի տեսնում, այսինքն որ անպայման մենք հետևանք ենք տեսնում։ Շեփ, մենք դա նորմալ չի, անգամ եթե սուրճն են խմում, անգամ դա նորմալ չի իմ կարծիքով, եթե այդ տղամարդկանց, ոնց ինչպես դուք նշեցիք, տան տղամարդը չի ճանաչում։ Ուզում եմ հասկանալ, նոր տարուց հետո, երբ որ ձեզ տանից դուրս հրավիրեցին տոնակատարությունից հետո, դուք փորձ արել եք Տաթևի հետ խոսել, միանալ։ Հա, փորձ արել էի։ Նա համաձայն չէր։ Եա մի քիչ համաձայն էր, հետո բան արեց։ Միտքը փոխեց։ Իրա երեխուն բերել էր հիվանդանոց։ Երևան հիվանդանոց էր բերել աղի հանքի։ Ուհ։ Հոգեբուժարան էր բերել մանկական։ Այնտեղ մի հատ տղամարդ էր տեսել, ինձ խափեց, ասեց ես դիա։ Ասեց մի հատ ես դինգերու եմ ծանոթացա հետը։ Ինձ ամենամիս 10,000 դրամով օգնում։ Իրանից հետաքրքրվեցի, իմացա, որ այդ ընկերուն եզդի, ոչ եզդի հա, որ Երևանցի հա, Խադավիկ աշխատում, այդ հիվանդանոցի տակ ինտեղ կա, տեղ աշխատում։ Նացի հետը զրուց արեցի, ասեց տեսել եմ, ծանոթացել, հիմա վայթ եմ հետը կապ չունել։ Ձեր բացակայության ժամանակ այդ ամիսների մինչև որ նրանք շփվել են որպես կին տղամարդ, զույգ են եղել նկատի ունեք։ Չէ։ Ընկերներ են եղել պարզապես։ Դա ձեր կարծիքով թե ձեզ այդպես փոխանցել են։ Իմ կարծիքով։ Ձեր կարծիքով պարզապես ընկերներ են եղել։ Լավ, այսօր դուք ինչ եք։ Մի քանի շաբաթվա ընկերներ են եղել։ Տեսեք, ուզում եմ հասկանալ ձեր ցանկությունը որն է, Տաթևի հետ շարունակել ապրել, միևնույն ժամանակ նրան պիտակավորելով, որ ասեցիք ալկոհոլն է չարաշահում։ Չէ, ուզում եմ Տաթևի կողքին ընկնեմ, իրա հետ ապրեմ։ Անկախ նրանից, որ նա հարբեցող է ձեզ։ Նաև տեսանյութում նշեցիք, որ իրեն արժանի մեկին ունի հիմա իր կողքին։ Այսինքն դուք հեշտ փոխարինելի դարձակ իր համար։ Այդքանից հետո դեռ կարճացեք այդ մտքին, որ Տաթևը լինի ձեր կողքին։ Հա, սերեք մուրոմ, ախր նոր ասացի, դուք շատ բարի, լավ մարդ եք, բայց պետք է չմոռանալ, որ տղամարդու արժանապատվությունը անդադար սեր մուրալը չի։ Չեք զգում, որ նա ձեր կողքին չի, չեք զգում հոգեկան կապ չկա։ Տաթևը միակինն է, որը Արմենին երբևէ այո է ասել եւ Բարի տղա, կարծում եմ, որ դու կարող ես գտնել դերևս այնպիսի կնոջ, որը կարող է զարդարել ձեր կյանքը եւ ձեր հոգեկան ներաշխարհը։ Սիրտը կպելա, պարոն Սահակյան, հնարավոր է։ Տղամարդը սիրտը կպելա, կարող է սկզբից կինը շատ լավ է վերաբերվել, ինքը մտածում է, որ այդ ժամանակները կկրկնվեն, հնարավոր չի։ Ես խորուրդ տալ եւ միգուցե մեր խորուրդներով, այլ անձանց խորուրդներով վերջինս հասկանա, որ այս կինը ուղղակի իրեն պետք չէ։ Վերջին անգամ երբ եք տեսել կամ շփվել Տաթևի հետ։ Ինձ մի 3 ամիս առաջ։ 3 ամիս առաջ եւ նա այլևս կապի դուրս չի գալիս ձեզ հետ։ Թե ինչպես են վերաբերում Արմենի ընտանիքի անդամները Տաթևին, ինչ է ուզում Տաթևից վերջնականապես Արմենը եւ ինչ պատասխաններ է Տաթևը այս տաղավարում տալու քիչանց, մենք կիմանանք, հեռու մի գնացեք։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը եւ կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաեւ խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Արմենի եւ Տաթևի չավարտվող հանդիպումներն ավարտվեցին Տաթևի թեթև ձեռքով, բայց Արմենը որոշման հետ համաձայն չէ,
Եվ այսօր Տաթևի սրտի համար պայքարը շարունակում է կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Մենք վերադառնում ենք, ժամանակն է հանդիպելու Տաթևիկին, որովհետև Տաթևիկն այս տաղավարում արդեն երրորդ անգամ է։ Դիմավորեք։ Բարի երեկո։ Համեցեք։ Տաթևիկ, բարի երեկո, այս տաղավարում մենք արդեն երրորդ անգամ ենք ձեզ հանդիպում, հասց է առանց դրոշմանիշի երկու մեր թողարկումներից մեկը, որը շատ ցիտվեց և ձեր մասին շատ խոսվեց, եկեք նախ վերհիշենք այդ թողարկումը, որի ժամանակ դուք հանդիպում էիք նախկին Սկեսրոջը։ Կեսուրը սա բանել էր, որ երեխին ուզում ենք քեզնից վերցնենք, մայրական իրանքից զրկենք, բայց ես չեմ ուզում, որ վերցնեն իմ երեխին, ես կպահեմ։ Ես թուտեղն եմ, որ եկել ես ես լավ միջավայրը։ Հա, եկել եմ։ Շաքու տեղը չ։ Իմ տեղն է։ Շատ ջան ես, դարդա դարել, որ ասում մարդ հասպանել, դու ես լավ միջավայրը, ոնց ես ասում մարդ հասպանել, դու ես անգրակեիտ հիմար։ Ես անգրակեիտ հիմար չէ։ Հանգստացեք, հանգստացեք, հանգստացեք։ Մի հատ շշկլվի եմ։ Հա, պսնենք էտ, պսնենք էտ, պսնենք է։ Մի հատ նստեք ձեր տեղը, հա։ Հիստերիա, ես քեզ 6 տարի ան մերել եմ, ոչ մի բան չգիտեինք, որ իմ տղեն իրա երրորդ ամուսինն է։ Չգիտեինք, էլ չգիտեինք, հա, երրորդ։ Երկրորդ, երրորդ չէ։ Երրորդ ամուսինը, երրորդ ո՞ր։ Երրորդ է, մին են Ալավերդուննա, մեկը Կիրովական Սամոյան ունեմ, մեկն էլ իմ տղենա, երրորդն է։ Ո՞վ է Սամոն, Տաթև։ Սանորվա ամուսինը։ Լկտի։ Ես լկտի չեմ։ Լկտի ես, մի բան էլ բետար էտ պարձանկը, հմ ել ասն եմ գալիս եմ երեխ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմանները գծողը դու ես։ Ինչ-որ բան փոխվել ես տարիների ընթացքում, Տաթևիկ, ի՞նչն է փոխվել։ Կեսուրս մահացել է, մի կապ չունեմ ոչ մեկի հետ։ Աստված հոգին լուսավորի։ Ո՞ր են երեխաները այդ ամուսնություններից ծնված։ Իմ մոտ են։ Բոլորը։ Արմեն ձեզ հետ համատեղ կյանքով էին ապրում։ Հա։ Բոլոր երեխաները։ Երկու երեխանա։ Երկու տղես էլ ինչպես։ Այս վերջերն ենք մանկատնից վերել։ Անցած տարի մարտի 21-ին բերել ենք մանկատանի, 4 տարուց ավել էր այնտեղ մանկատանն են եղել։ Նշանակում է դա արդյոք, որ բաժակի տակ էլ չեք համբուրում։ Չէ։ Այսինքն թողել եք խմիչքը, որ երեխաներին բերել եք։ Դա ճիշտ է, թե խաբում եք մեզ։ Թողել է ամեն, դուք ասում եք։ 1000-ից մեկ է խմում հիմա։ Դա արդեն լավ առաջընթաց է։ Որ չեք խմում։ Կարծես երեխաներից մեկը նաև խնդիրներ ուներ, չէ՞։ Մենք նշեցիք հոգեբուժարան պարկելու մասին։ Հոգեբուժարանում նաև մի շաբաթից ավելա։ Քանի տարեկան է այժմ երեխան։ 14 տարեկան է։ Առաջին ամուսնության երեխաների հետ կապված դեռ շփում չունեք։ Ոչ։ Արմեն, ահա հանդիպումը ձեր։ Ինչ ունեիք Տաթևին ասելու, որ նա ձեզ անտեսում էր ու դուք կարծում էիք, որ պետք է նրա ականջին հասցնել դա։ Ասեք, լսում է, եկել է, համաձայնել է ձեզ լսել։ Դուք մինչև մտածեք, թե Տաթևին ինչ եք ասելու, Տաթև, որ էր պատճառը, որ 4 համատեղ տարիներից հետո որոշեցիք, որ Արմենն այլևս այն տղամարդը չէ, ում հետ պետք է կյանքը շարունակել։ Քֆուրներ գրել Սապշենով, քֆուրները ամեն ձևով քֆուրներ ասել, երեխին հթաթայա տվել, կոկորդդ կկտրեմ, օրաքրոջս ասելա կգամ կոկորդդ կկտրեմ։ Իսկ բաժանվելուց հետո, իսկ համատեղ կյանքով ապրելու դեպքում ի՞նչ խնդիրներ էին առաջանում։ Ինքը բուրնե բուրը դեղեր ախմելիս եղել։ Ես բուրնե բուրը դեղեր չեմ։ Սկսենք դիկին Տաթև։ Դուք ես չեմ ուզում իրա հետ ապրել։ Չէ, կարող եք սկզբից ասել, ինչու եք կանչել Արմենին ձեր հետ բնակվելու, համատեղ կյանք անելու համար։
Ո՞ն է եղել Արմենի են արժանիքները եւ ծեր տեսած են առավելությունը, որ կուզեիք այս տղամարդու հետ բնակվեիք։ Ինչն է եղել պատճառը։ Չէ, սկզբից ինչն է եղել պատճառը։ Ինչի էիք ուզում ու հիմա ինչի չեք ուզում, ինչը չկա։ Հիմա չեմ ուզում ես։ Պատճառը կասեք որն է։ Իմ կյանքում ուրիշ տղամարդ կա։ Իմ կյանքում ոչ մի տղամարդ չկա։ Ես արդեն թողել եմ։ Տաթև ջան, մենք էլ ենք ճիշտ ասած հետաքրքրված։ Ու չի։ Ոչ մի տղամարդ չկա իմ կյանքում հիմա։ Հիմա չկա, բայց այդ ընթացքում կար, չէ՞։ Այն ընթացքում եղել, հա։ Արմենից հետո եղել էս մի քանի ամիսների ընթացքում։ Մի շաբաթ ծանոթ են եղել, գնաց մեջամ նաև խառնեց։ Էլ չեմ շփվում։ Խոսքը այդ մեքենա վերանորոգողի վրա մասին է Երևանից։ Արմենը ինչով էր հաճելի ձեր 4 տարի եւ ինչի պատճառով դարձավ տհաճ այդ 4 տարին անց, Տաթև։ Հստակ ունեք պատասխան դրան։ Իրա կեղտոտ սապշենեքերի համար, իրա կեղտոտ ուշունցների համար։ Ինչի համար էր ձեզ վիրավորում։ Գրելա ուշունցներա գրել։ Դո այ այես այն Գրել եք Արմեն նման բաներ։ Այո, գրել եմ։ Հեռախոսի մեջին գրած է, լրիվ պահում եմ։ Ինչի եք գրել։ Ինչի եք նման վիրավորանքներ գրել։ Դե որ տղամարդ։ Այդքան բանից եթե ոչ մեկը նելա չի ներից նրան։ Ես չեմ ուզում ներել։ Որ տղամարդն էլ իմանա, որ իր ինքը դավաճանում է, այտենց բաներ կգրի։ Չէ, ընդամենը կարելի է թողնել, որ տղամարդը չէ։ Բայց հիմա դուք համ թողնում եք, համ վիրավորում եք, համ ուզում եք վերադառնալ։ Ուզում եմ Ես էլ իրան ասել եմ, ներեղություն եմ խնդրել։ Չէ, ես ներեղություն չեմ խնդրել։ Բայց այդ որ ներում ես։ Արմենը պետք է ձեր հետ չմիանա, որովհետև դուք կանգ առնողը չեք, Տաթև։ Դուք պետք է միշտ ավելի ու ավելի լավը փնտրեք։ Ձեզ թվում է, որ ամեն մարդ, որ ձեր կողքին հայտնվում է, ավելի վատն է, քան հաջորդը։ Եվ անկախ դրանից դուք լաց եք լինում, խղճարություն առաջացնում եք, թե չէ, ես կարծում եմ, որ դուք ունեք անբարոյարք։ Դուք իրոք ունեք անբարոյարք։ Տղամարդուն տնից հանել եք, անմիջապես ձեզ ընկեր եք գթե եւ ասում եք ինձ վիրավորել է, բայց ձեր առաջքը իրան չի վիրավորել։ Դիկին Թորոսյան, մարդու տղամարդու տանը ապրես։ Մարդուն իր տունն է, օգտագործեք իր զգացմունքների վրա ինչ որ բաներ անեք, հետո վեր կաց առանց բացատրության գնա, մի հատ բացատրեիք, ասեք քեզնից լավն եմ գթե, այդ մարդուն ոնց կանչելեք, տենց էլ նորմալ ճամփու դնեք, կարող է այդ բառերին չարժանանալ։ Այսինքն մոտ եթե չեք հաստատ։ Տիկին Թորոսյան, եթե բանձիկներով ընդունելա, պետքա բանձիկներով էլ ճանապարհի։ Չէ, պետքա քացով տա մարդուն դուրս շպրտի, պարոն Խուրջան։ Բայց քացով էլ չի տա։ Լավ, ձեզ համար պարզ եղավ, եթե նույնիսկ Տիկին Թորոսյան, ձեր որակավորումները ճիշտ են Տաթևի վերաբերյալ։ Մորակուրի գնում է ուրիշի համար աշխատում, հարևանի համար աշխատում է, ուրեմն սիրեք աննա։ Տաթև, լավ, դուք նորացում եք։ Ես Տաթև այդպես էլ չմսացի ձեզանից մի հարցի պատասխան։ Ինչն է։ Կարա ապացուցի, որ սիրեք աննա։ Չի կարա ապացուցի, իհարկե չի կարա, որտեվ սիրեք աննա ապացուցի համար։ Տաթև, դուք ֆիքսվել եք մեկ տղամարդու հետ կապված այդ խոսակցությանը, բայց միչև ձեր գալը երևի թե դուք էլ լսում էիք, որ նա նաև ասում էր, որ տարբեր տղամարդիկ են եղել ձեր տանը եւ եկել են սուրճ են խմել, հետո չգիտի ինչ հատ էղի ունեցել։ Այդ առումով ինչ կասեք։ Հա, եկել են սուրճ են խմել։ Որովհետեւ դուք այնպես եք տպավորությունը, դուք ինքան հանգիստ եք դանոր։ Ինքը կարա ապացուցի, որ անկողնում տեսել է այն։ Այսինքն անկողնում ի՞նչ կա։ Չէ, անկողնում չի տեսել, ո՞նց ապացուցի։ Հիմա չես կարա ապացուցի, խմինը եթե սանկողնում։ Ձեր համար ովքեր են այդ տղամարդիկ, ովքեր էին, ձեր ընկերներն էին։ Ընկերները չեն եղել, հարևան է եղել։ Հալա, բայց ձեր տղամարդուն կարելի հարգել։ Ապացուցի, ինչը բռնի ապացուցի։ Իշկոտն կարելի հարգել էս տղամարդուն։ Արմեն, տեսեք, բոլորը բռնկվեցին, Տաթևի հետ բանավեճի են, դուք լուր նայում եք կողքից, թե ինչ է կատարվում, Տաթևը բոլորին ինչ պատասխաններ է տալիս։ Ի վերջո, դուք էիք ուզում էս տիկնոջը հանդիպել։ Մենք ներկաներից որևէ մեկը Իմ բարեկամը աղի մկաղադի խառնում է։ Քիսոն ասելա, մորքուրը տել ասե, որ այդ տվյալ տղամարդու հետ պարկել ես։ Ինչ գործ ունես, ասա։ Արմեն ջան, դուք լավ եք մտածել, որ ուզում եք վերադառնալ Տաթևի մոտ։ Ինչ գործ ունես այդ։ Ասեք, ինչ ասի, որ էլ գործ չունենաս։ Գործ ունես։ Ժանակներում եք Տաթևին տեսել։ Հիմա երբ մենք տեսանթուն վերհիշում էինք հաղորդումը, այնտեղ փաստացի 3 տղամարդու անուն արդեն նշվում էր։ Տաթև, ձեզ ծանոթացրել է Արմենը իր ընտանիքի անդամների հետ։ Ինչի Արմեն։ Ինչի Արմեն։ Ինչի Արմեն։ 4 տարի
Եթե դուք ունեիք այդ լուրջ նպատակները, մատանին նվիրել էիք, ինչի՞ ձեր ընտանիքի անդամները այդպես էլ չճանաչեցին կողակցին։ Չի ուզեցին ինքը որ տանը։ Այդպես է։ Դու երբես ուզացել տանես, որ ես չեմ ուզացել։ Իսկ գոնե հերակա կարգով ճանաչում եք իր ընտանիքի անդամներին։ Չեմ ճանաչում, իր ընտանողներին, իր հարազատությունների հետ, ես չեմ շփվել։ Բայց ուրաժան, ստացել եք պատմստել այս ընտանիքը, այս ընտանիքը չի պահել, Արմենա պահել։ Բայց մի բան հարցնեմ, էլ այն է տպավորություն ունեմ, որ դուք ագրեսիվ եք։ Գուցե այդ ագրեսիան տան մեջ եղել է, որտեվ մենք նախորդ հաղորդումներից էլ տեսնում ենք, որ դուք ագրեսիվ եք։ Դուք ուրիշի խոսքը լսել չգիտեք, գուցե դա պատճառը, որ Արմենը խուսափել է իր հարազատների հետ ծանոթացնի։ Ախր դեզ էկրանի վրա է տեսել, երբ որ դուք ձեր նախքին սկեսրոջը ուզում եք խփեիք։ Գուցե Տիկին Ասյան Արմենի մայրը խուսափում էր Տաթևի հետ ծանոթանալ հենց դրանից մտավախություն ունենալով։ Այսա Խաչատրյանի հետ ենք խոսել, Արմենի մայրն է մեր հարցերին պատասխանել, լսենք դրան։ Տաթև, նայա, չէ՞ իր ճանգին էլի մտքում թե ամուսնան ու մահետը։ Ես հերախոս մետ հետը խոսել, ասում է իվան տղում, թող գա մեր ինչի սպանան։ Ինչը տերեր չի կաղնել է, պրոստը փողը Թոշակաստանում ձեղի կոպեք նուտելու համարատը հենց անեմ։ Իրան վաղցերի ասի թող թե չէ միլիցայի են տալն է, տրի խոնաս ինչ ունի դուրիո, թող գա մեր դում։ Դե ասեց հար, թոգյա ինչ ունի ինքը իրան տան, բայց հետո նրան Բանան էլ է տվե, ինչոր մատանի առ է տվե, չգիտեսի, թող էլ վերցրել է, մի քեսը, ես չեմ ուզում, որ ամուսնանա, որտեղ նա չի կար ընտանիք պահի, ոնց ամուսնանա, կարեմ չի իրան պահի, նա ընտանիքը որ դի պահի, դեռներին ալ է միշտ էլ, դա թե դի հետ չի էլ ապրել ստի կարքի, ուղակի նրամա եկամուտի աղբյուր ալ է։ Շուտ ասեմ էի չորս տարի, ես ինհանք տանը պահմ էլ, էլ ապող էլ էլ ենք ալ էյան դուշք չէ, ոչ են պահել եմ չորս տարի, շուտ են ասեմ, էտ տեղտոտի են են թանում, ես որ իրան դա դիտամ հա ապուշ, են թանույա դա ապրել այլ, Ես տերներն է կսե, չի ապրել հետը, ինչքան սուս ենք անում, նա արդեն հաբանգել է։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 8-1-8-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 8-1-8-666-4529 Ժամկետային առումով հասկացանք, որ 4 տարի չի եղել եւ դուք ձեր սկեսրոջ հետ ծանոթ եք եղել, բանակցություններ եք վարել եւ ձեր սկեսուրը տեսնում է, որ դուք եկամտի համար եք Արմենին օգտագործել։ Կա այդպիսի բան։ Նախ ճիշտ ժամկետը, որ դուք միասին ապրել եք, քանի տարին ապրել ենք։ Տաթև, նայեք, ես ուզում եմ որպես քին ձեզ հարգել, բայց դուք պետք է ասեք ճիշտ է եւ չվիրավորեք ոչ ոքի։ Ինչ նպատակով եք 4 տարի ապրել եւ արդյոք դա եղել է 4 տարի։ Զգացում եղել է, հարգանք եղել է, թե ոչ։ Ես զգացմունք եղել անդո, բայց հիմի չենք ուզում։ Ահա, եւ ինչ զգացմունք Տաթև, ինչի համար եք դուք ձեզ խափում։ Ինչ սիրել չգիտի բրա։ Մեզ խափում։ Հարցի իմաստը, իմ հարցի իմաստը այն էր, որ իմ մոտ տպավորությունն էր, որ կոնկրետ բիզնես ծրագիր է ձեր մոտ։ Մարդը եկել է, ինչքան հնարավոր է ֆինանսական միջոցները կարողացրել եք Հայիշքան ապնել է, ինչ ավելային լրի միրահանատմաները լրի միրան եք տվել, ես ինձ ձեր ուզած ծրագրի մեջ Արմենը չի տեղավորել, սկսել է Արմենը որպես տան տղամարդ վերահսկել ձեր վարքագիծը, դա դուր չի եկել ձեզ, հա, եւ վերջապես ասել եք ստեսուր Արմենին։ Արմեն, ավելի քիչ եք աշխատել այդ վերջին շրջանում, քիչ գումար եք տարել տուն տվել Տաթևին։ Չէ։ Նույն չափով, այսինքն գումարը պատճառ չէր կարող լինել։ Իսկ գումարը չափի ի՞նչ նայել։ Ես ամեն ախորժակն է շատացել։ Գումարը նույնն է, ախորժակը շատացել է։ Մյուս կողմից ես չեմ վերլուծում, ես ընդամենը հարց եմ տալիս դեր։ Ինչ արել ապշկի բան տեսա։ Իր հետ եմ դրել Իրանեմ տվել տարի։ Իրականում Արմենը սիրով է այդ ամենը բերել, որովհետև կարծում եմ, որ նյութական բոլոր ծախսերը, որ արել է, հիմա դա իր համար նշանակություն չունի եւ պատրաստ է շարունակել։ Պարզապես հուզական առումով այնինչ տվել է, դա վաճառքի ենթակա չի եւ չի ստացել։ Ծախսերը արել։ Իդեպ այդ մատանին վերադարձրել եք հետ։ Մատանին Իրան եք տվել, ինքը կորցրել է։ Դուք եք կորցրել Արմեն։ Չէ։ Ինքն է կորցրել մատանին։ Վերջի անգամ նախավերջի անգամ իջնելուց հետո մատանին տվել են, Իրան ինքը տարել է կորցրել։ Գիտեմ, որ Թայտանն է կորել, թե դրանն է կորել։ Ա երևի տվել է։ Այսինքն ես վերադարձրել է Արնվազան։ Վերադարձրել էի։ Տվել ենք Իրան։
Տաթև մի հատ բան հարցնեմ, էլի ձեր նախկին կողակիցը ասեց, որ դուք ընկերացել եք մի մարդու հետ, որը ամիսը 10,000 դրամով ձեզ օգնում էր, դա ճիշտ է։ Չէ։ Երևանի այդ մեքենա սարքող տղամարդը։ Ահա, այսինքն այդ 10,000 դրամը օգնել է։ Երկու անգամ երեխին օգնել է։ Ահա, այսինքն պարզապես ձեր ընկերները կարող են ձեզ ֆինանսական աջակցություն ցույց տալ։ Այդ դեպքում լրիվ համաձայն եմ պարոն Եգանյանի հետ, որ այստեղ հաստատ մարդկային հարաբերությունների մեջ կա նաև բիզնես ծրագիր։ Չկան մարդկային այնպիսի հարաբերություններ, որտեղ բիզնեսը չկա։ Դուք միշտ մարդուն նայում եք, ինչ կարելի է մարդուն։ Նա ինքն է օգնել, երեխին է օգնել։ Ես դեմ չեմ, որ օգնի։ Իհարկե, ձեր կողքի տղամարդը ձեզ պետք է աջակցի ամեն ինչանի, ձեր համար ձեր խնդիրները վերցնի իր վրա, բայց դուք էլ պետք է ազնիվ լինեք, դուք ազնվություն ունեք։ Ազնիվ եք եղել այս տղամարդու հանդեպ, հույս եք տվել 4 տարի, հետո էլ առանց բացատրության հանել տնից ուղարկել եք, ախր գոնի հիմա ինչ-որ բացատրություն տվեք, ներողություն խնդրեք, ասեք, որ ներողություն խնդրելու չունեմ, հավիրա դու չունես, իհարկե պետք է մարդիկ ներողություն չեն խնդրում։ Տիկին Թորոսյան, հույս տալը ո՞րն է։ Որպես ինչ է մարդու բանը։ Բայց առաջ տարի թող կանգնել խոսար ասել հույսա տալիս թե չէ։ Երկրորդ տարին թող ասել։ Մարդու խոստումից մենք պետք է օգտվենք, այս տղամարդը այդպեսին անվստահ, անզնային։ Մեկ բան էլի, այսինքն հանգիստ կարողանում ենք։ Դուք Արմենի կյանքով ապրել եք։ Արմենի հոգեվիճակի մեջ մտնում եք։ Աստվածան, հիմա եկեք Եգանյան, դե հիմա եկեք ստանդարտ մեղադրանքներ կամ այս մեկի երեսը չլվանք եւ մեկին մեղադրենք։ Դու իզուք մի մեղադրանք լսեցիք, պարոն Եգանյան։ Լսեք, լսեք, այստեղ խնդիրը հետեւյալումը հարաբերությունները, որտեղ որ չշգրտված չի որոշակի հարցեր։ Ասում ենք, բացատրեք, հասկացեք ու թողեք գնացեք։ Պարոն Եգանյան, առհասարակ մեղադրանքներ հնչեցնելու փոխարեն, ընդամենը մի բան ասեմ ձեզ։ Պարոն Խուրջուդյան, սխալը որտեղից է գալիս։ Սխալը լինում է կնոջը թե տղամարդունը։ Սխալը բարոկին ընտրելուց է գալիս։ Ահա, ով է ընտրել։ Մեկրոպե, բայց ով է ընտրել, Տիկին Թորոսյան, շարունակեք։ Արմենն է ընտրել, բայց Արմենի անձն այն մեղադրում, թե որ մեկին չեն մեղադրում, առհասար դրա մասին չի խոսում։ Աթևի մասին ամբողջ ինֆորմացիան, մինչև տեսնելը նրան Արմենին հասանելի է եղել, եւ վերաբերմունքը նախկին սկեսուրին, եւ նրա հետ ունեցած զրույցի ժամանակ լեքսիկոնը, եւ ալկոհոլի հետ կապված խնդիրները, Արմենը տեսել է հեռուստացույցով եւ հստակ գնացել է ծանոթանալու, ճիշտ է այդ կնոջը։ Խոսակցության ընթացքում ներեցեք պարոն Մերաբյան, նշեց, որ Արմենը եղել է հոգեբուժարանում, կասեք դուք ինչի համար եք եղել հոգեբուժարանում։ Իրախաթոր ուզեցել է ինձ մոստից գցել։ Բռերով դեղնել ես դրա արդյունք, որ ինքնասպանության փորձեր եք արել։ Մի անգամ են բռերով դեր խմել իր հաթուն։ Անին Պետրոսյան Արմենի քույրը մեզ բացատրություն տվեց եւ հարցերի վերաբերյալ պատասխաններ տալով փորձեց ավելի պարզ դարձնել իրավիճակը մեզ համար։ Լսենք նրան էլ։ Ես չգիտեմ, ես ոչ տեսել եմ ով այդ աղջիկը, ոչ գաղափարում էին։ Շատ մի քանի տարի առաջ լսել եմ, որ ինչ-որ մի աղջիկ է, հետո ինչ-որ ինքը ոնց որ ապրում, հա, բայց ոչ տեսել եմ, ոչ լսել եմ։ Դե լսելով ինձ գիտենք ով է ինչ, հա, բայց ես իրան չեմ ճանաչում։ Ճիշտն ասած, ընտանիքը ես չգիտեմ, այդ աղջիկա մասին ես, ասենք, ինձ վատ բաներ եմ լսել, որ ինքը քանի մարդ է փոխել, դե ասեցին տղա է, կարող է կապանվել, դե ինչ ուզում ան, մենք ոչ մեկին չի լսում, ինքը ուզում է գնում, այսինքն տեղ գնում, ինքը իր ծնողներին չի ենթարկում։ Իրանք շատ լավ մարդիկ են։ Ես մի անգամ որ ասեցին երեխեքն էին, ասել էին, այս աղջիկն է, որ որ գնում է մոտնա, միացրեցին այդ կիսաբաց հաղորդումը։ Դե հաղորդումից արդեն պարզ դարավ ինքնով այդ աղջիկը, որ երեխեքը ինչ վիճակում են, որտեղ են, մի օր մեկի հետ ապրում, մի օր մեկի հետ ապրում, դե այդ աղջկանով կուզի բերի իր տուն։ Ինքը գրանցված ավել այդ տանը, մեր այս Դիլիջանի տանը։ Անցած տարի ինքը գրանցումից դուրս եկավ, գնաց այդ Ալավերդիում գրանցվեց։ Հետո էլի այսօր այս տարի եկել էր, ուզում էր էլի ստե գրանցվեր, ասում են, բայց ինչի՞ ես ուզում հիմա ստե գրանցես, եթե այն ժամանակ դուրս եկար, ասում ախելքս կերել էին։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։
Արմեն, մինչ տեսանյութը նշեցիք, որ ամեն դեպքում փորձել եք գնալ դեպի մոստ, փորձել եք ձեր կյանքին վերջ տալ, կասեք դա Տաթևին պատժելու միջոց էր, Տաթևի ուշադրությունը ձեր վրա հրավիրելու միջոց էր, թե իսկապես պատրաստ էիք գնալ այդ քայլին։ Պատրաստ էի գնալ այդ քայլին։ Որ ինչ լինի, արդյունքը ինչ լինի, դա անում էիք, որ ինչի հասնեք։ Որ ինքը զգացեր ինձ բանը։ Սա ինքս ուտ ասում։ Այսինքն դու գիտեք պատճառը դա պատ։ Կարո հոգու ցավ ունի մարդը, հոգու, բայց այդ ճիշտ որոշում չի իհարկե, դա եւս մի անգամ ես համոզվում եմ, որ դուք իրոք ինչ որ դեղեր պետ, եթե չեք խմել, պետք է խմել։ Եթե դուք ինքնասպանության այդպես սովորական եք վերաբերվում։ Արմենյան, կարծում եմ, որ այստեղ առաջին հերթին, գիտեք, ընտանիքի անտարբերությունը շատ մեծ է Արմենի։ Եվ այստեղ այսպես խոսեն, թե ինչ ձևի, ինչ է անում, ինչով է զբաղված, այս կին, այս կնոջը տեսել ենք հեռուստացույցով եւ այլն, եթե Արմեն առողջական խնդիրներ ունի, առաջին հերթին կարծում եմ, որ ընտանիքի անտարբերության պատճառով է, որ ուրիշի ընտանիքներում է գտնում։ Եվ ինչպես Տիկին Զինան ասաց, այո, այս պարագայում հույսով լինելը, հույսով ապրելը գալիս է նաեւ այն անտարբերությունից, որ ուրիշ մարդ ունի իր կողքին։ Դե բայց այստեղից հետո այստեղից հետևություն ենք անում, որ ամենևին էլ Արմենը չի ընտրել Տաթևիկին։ Տաթևիկին, բայց վերջապես Արմենը հայտնվել է մի իրավիճակում, որտեղ իրեն ընտրել են, չէ՞։ Եվ քանի տարեկան է Արմեն? 38 են։ Եվ 38 տարեկանու պատկերացնու՞մ եք առաջին փորձը, 34-ում եկեք ասենք հաշվի առնելով, որ դա 4 տարի առաջ է սկսվել, բայց մանավանդ եթե կա առողջական խնդիրներ, ինչը հասարակությունը պիտակ է դարձնում, այս տեսակ մարդկանց պարզապես անտեսելով, փորձելով չնկատել, ինչքան հնարավոր է վիրավորել, իհարկե նրանք էլ կանեն այն, ինչ մենք հիմա տեսնում ենք։ Իդեպ առողջական խնդիրներին ու ոչ միայն դրան մենք դեռ կանրադառնանք դադարից հետո։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր, 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում, թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ Չավարտվող հանդիպման երկու կողմում Տաթևն ու Արմենն են։ Արմենը ուզում է շարունակել հարաբերությունները, Տաթևն ունի հստակ ոչ։ Նրանք այսօր հանդիպել են Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում, մենք վերադառնում ենք եւ առաջարկում եմ եւս մեկ անգամ լսել Արմենի մորը։ Ինչին անդրադարձավ մեզ մեր լրագրողի հետ զրույցի ժամանակ Տիկին Ասա Խաչատրյանը, նայենք էկրանին։ Նման կամի, հիվան դա էլի թոշակարու, հիվան տերեսխա, չեն չա էլի ինքը տանը չի կարում մնա, անընդհատ ուզմա դուզ գա, ուզմա ինչոր մի գոսով դուզ գա, շխարտի բան, դեղնի հեմի էլը սենց չի ստացում, էտա, իրան պրոբլեմ չունի, միջե չորուր դասարան, ընդեղից ինքը չի գնացել, չեր կարում սովորի, տան մի դպրոցը, ինքա դուս էր գալու էի քաղաքային ավտոբուսը, նստում պտտվում քաղաքի մեջ, ես չգիտեմ, թե իրան վատ առողջություններ չունի, ուղղակի ինքը ինչ մտածում է, այն էլ անում է, նա ոչ մեկի, կասի հա, հա, ոնց ասում եք, մեհի կանը, բայց ինքը իրա ձևով անում։ Երևան ենք տարե հիվանդանոց բան ուղեգրով էլի, որոշել են, որ պիտի չոշակ տամ։ Ես իմ տղուտն ինձ չեմ հանել, ինքն ա գնացել, ինքն ա տանից դուշ էր, դա դուշ չեք էլ, միշտել եկել ամերտում, գնացել ա եկել ա։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Պաստորեն կա խնդիրներ Արմենի մոտ եւ ինձ համար առնվազն զարմանալի է, որ մայրիկի վերլուծությունը որևէ կերպ չի ուղված եղել Արմենին սիրով շրջապատելուն, Արմենի կողքին լինելուն, զուտ քննադատության, քննարկման առարկա է նրա խնդիրները, թե ով ոնց է օգտագործել։ 4 անգամ հնչում է, չգիտեմ բառը։ 4 անգամ, եւ գիտեք, հենց այստեղից է գալիս։ Տիկին Թորոսյան, իրականում ասեմ ձեզ, Տաթևի արժե համակարգի մասին, որ խոսում էինք, բոլորիս հայտնի է, պարզ է, բայց կոնկրետ Արմենի պարագայում
իրոք այստեղ անտարբերություն կա հարազատների կողմից առաջին հերթին։ Քանտո շակ եք ստանում, Արմեն ջան։ Եկ հարտով եմ ստանում, միամիս 29-ը, միամիս 28։ Հիմա ուղակի ինձ համար միքի շատ տխուր է այդ վիճակը, այո, Արմենը եւ իր ծնողական տանիքում եւ այս դեպքում երբևիցե հանդես չի եկել որպես ընտանեկան հարաբերությունների կամ ամուսնա-ընտանեկան հարաբերությունների սուբյեկտ, ինքը բոլոր դեպքերում օբյեկտ է եղել, թե այնտեղ, թե այստեղ։ Բայց ցավալի է, որ 4 տարի օգտագործել այդ բիզնես պլանը, պարոն Եգանյանի ասած, ընդամենը 25,000 դրամն է եղել, որտեվ դրանից ավել չեմ կարծում։ Չեմ կարծում, որ ինքը աշխատել է եւ նա նաեւ աշխատել է, լսում եք, պարոն Մերաբյան։ Ինչ եք աշխատել, Արմեն, ինչով եք զբաղվել։ Սկզբից հաղպարտ փոսեի քանդում ջրի բանվորությունը յանը 30,000 դրամով, 40,000 դրամով։ Բա ի՞նչ Վրաստան, որ գնացել եք, ի՞նչ աշխատանքի միջոցով եք գնացել։ Բանվորության։ Այդ գումարները բոլորը բերել եք տվել Տաթևին։ Թե պահում էիք ձեզ նաև։ Չէ, բերեմ ինձ, մի մասը պահում էի, մի մասը։ Պահելա, իրան տալա, Վրաստան գողանալ տվել եկել։ Ինչ է նշանակում գողանալ տվել։ Գողանալ չեմ տվել, ես վերջի անգամ ստե գողացան։ Դուք ուզում եք ասել, կորցրեցի։ Արմենի հետ ֆինանսական որևէ շարժ չեք ունեցել, սիրել եք Արմենին, հա։ Չէ։ Ինչ է, բա ինչ են բերել ձեր տուն։ Հիմա դուք մտածում եք, որ ասեք սիրել եք, կարող է իրան պետք էր, որ իրան երեխեքին կողմից տեստ ինչ որ մեկն ասի, բայց դու ինչի՞ տենց ասացի։ Այսինքն որ չեք սիրել ո՞րն է։ Ընդհանրապես սիրում եք, թե տղամարդը ձեզ պետքա փողի եւ սեքսուալ հարաբերությունների համար։ Կներեք, այսպիսի պարս անմիջական հարցի համար։ Դուք գիտեք սիրել ինչա, թե դուք գիտեք մենակ երկու բան, որ ձեզ պահեն։ Ես հուսով եմ, որ դուք կստանաք այդ պարս հարցի պարս պատասխանը, Տիկին Թորոսյան։ Ունեք դրան պատասխան։ Ասեք անկեղծ, մեր նույնակ ինեք եւ ամեն դեպքում մենք փորձում ենք ձեզ էլ ինչ-որ տեսակետից հասկանանք։ Ի՞նչ է տղամարդը ձեր համար։ Մարդ, որի հետ հոգու կապվածություն ունեք, հարգում եք նրան, նրա խնդիրները նույնպես հաշվի եք առնում, թե եկավ մեկը, քանի ուժ ունի, քանի ձեզ սիրահարված։ Հարգում ենք։ Դուք եւ մորակույրը։ Դուք եւ մորակույրը ո՞նց հասկանում եմ, Տաթև։ Մորակույրը ոչ չէ սիրում։ Արմենից հետո այլ տղամարդ ձեր կյանքում կա։ Հունարից մինչև հիմա անկողին չեք ունեցել, այնց մաքուր ապրում եք։ Սպասասրահում, երբ անկեղծացել էիք կիսաբաց ծուսամուտների նկարահանումները սկսելուց առաջ, մեր թիմի անդամներին պատմեցիք այդ մասին, որ դուք կարճ ժամանակ անց կրկին մայր եք դառնալու։ Հղի եք հիմա։ Այո։ Ո՞վ է հայրը երեխայի։ Այրում բանից է։ Խարդավիկը չի։ Դավոն է։ Դավոն չի։ Ո՞վ է երեխայի հայրը, եթե Աշտարակից է։ Աշտարակից է, Երևանից է։ Նա ո՞նց է հայտնվել առանց սեռական հարաբերության։ Եթե հունվարից այս առ այսօր չեք ունեցել։ Երկու անգամ հանդիպել ենք։ Բայց իրան կապել են։ Ուրիշ տղամարդ չի եղել, լսեք, դուք ձեր պատասխաններին հետևում եք։ Արմենից հետո ուրիշ տղամարդ չի եղել, բայց ես հղի եմ։ Դա ո՞նց է հնարավոր։ Դու գիտեիք, որ հղի է Տաթևը։ Չգիտեի, բայց ինձ ասում էին, բայց ես չէի հավատում։ Հիմա ասում է դա ձեզ առաջին դեմքով, դուք դեռ ուզում եք վերադառնալ, որ առնվազն ձեր ոտք դնելուց հետո երկու տղամարդ այս կնոջ անկողնում եղել են երեխություն արտահայտությանս։ Մի տղամարդ է։ Ախր Արմեն, դուք ամեն դեպքում փորձում եք իդեալականացնել Տաթևին եւ ձեզ համար արդարացնել, բայց ես եմ աշտարակցուտ։ Գիտի է տղամարդը, որ դուք իրեն հայր եք դարձնում։ Լավ, այսպես հարցնեմ։ Չգիտի։ Չգիտի։ Որ երրորդ երեխան է ձեր։ Նախ որ երեխան ուզում է։ Երրորդը չի։ Պետք է տուն ունենաս։ 5-երորդն է։ Պետք է քո գլխին տուն ունենաս սեփական որը։ Ուզում եք կարող եք ոտքի վրա նույնիսկ մեր իմացած վստահ ինֆորմացիան դեմքի ամենալուրջ արտահայտությամբ խապում է ինձ։ Համուրադյան, այստեղ Արմենի ոչ մեկի նրա չի խնգարում իմ երեխան։ Ինքը իմ խապում է հղի։ Ամեն, ախր դուք ուզում եք Տաթևին տալ լավ հարաբերություններ, տանիք, չընդունեց այս մարդը։ Ապրել է, ապրում է եւ միգուցե ապրելու է այդ կյանքով։ Հիմա մեր խորհուրդը, որպեսզի դու գոնե հիմա կարողանաս Տաթևին չտեսնել քո կյանքում։ Արմեն ջան, դու կարծես մեծ ուրիշ կինքով վրա ուշադրություն չի դարձնի։ Տենց ես կարծում, երբևէ որևէ կին մինչև Տաթևը ձեր վրա ուշադրություն չի դարձրել։ Ես էլ եմ այդպես կարծում, որ տվյալ բանը չի։ Ես այդպես չեմ կարծում։ Հələ, Արմեն ջան, Տաթևը ձեզանից մեծ է տարիքով։
40 տարեկան է։ Ահա, ավելի մեծ է եւ ավելի փորձառու է։ Դու կարող ես ձեր տարիքին մի կնոջ գտնել, դու կարող ես դուք ընտրեք, այլ ոչ թե թույլ տակ, որ ձեզ ընտրեն։ Իրոք դուք այս կնոջից պետք է երես դարձնեք, որտեվ այս կինը ձեզ լավ տեղ չի տանի։ Ինքը միշտ ձեզ ցավացնելու է, հոգու ցավը պարգևելու, միշտ անընդհատ ձեզ ոտնահարելու է, եւ մարդկային տեսակետից ինքը այն մարդը չի, որ նրա ձեռքը սեղմեք նույնիսկ։ Հասկանում եք դուք։ Ես դաժ գիշերները երազմ իրան եմ տենա։ Հիմա էլ եք տեսնելու կամ գոնե մտածելու եք որ տեսնեք։ Արմեն, այսօրվա մեր այս 50 րոպեներից հետո էլ եք դուք դեռ ուզում Տաթևի հետ։ Այո։ Հարգելիները, ոչինչ չի կարող փոխել ձեր կարծիքը։ Միայն Տաթևը ու էլ ոչ մեկին։ Ուրեմն արժանի եք այն, ինչ որ արժանի եք եղել։ Տեսեք, հարգելիներս, այստեղ հաշվի առնենք նաև իր խնդիրը, դեռևս ես կոնկրետ դիագնոզ չգիտեմ, բայց դա կարա առաջացնի սուր հուզական կախվածություն, որը անկախ ամեն ինչի ցանկացած հանգամանքի փոփոխությունից այս մարդը մնում է այսպես իր կարծր համոզմունքի մեջ, եւ ով աստված էլ վերևից իջնի, այսպես ասած ինքը չի փոխելու։ Բայց միևնույն ժամանակ ընտանիքի անդամները, հետևող բժիշկները պիտի ուշադրություն դարձնեն այն հոգեվիճակին, որովհետև մենք չգիտենք վաղը չէ մյուս օրը Տաթևը ինչ ցանկություններ կունենա, եւ այդ ցանկություններն ինչպես կազդեն Արմենի վրա, եթե այդքան մեծ է ազդեցությունը նրա վրա։ Պարոն Մուրադյան, կարող է հենց այդ ցանկությունների պատճառով է, որ այս իրականացվել են եւ այսօր Արմենը այդ կախվածության մեջ է։ Գտնում եմ պատճառներից մեկն էլ օրենսդրական բացն է, պարոն Մուրադյան, որովհետև այստեղ կա նաեւ շահագործման փաստ, հա, հոգեբանական ազդեցության շնորհիվ մարդուն շահագործել սեփական նեղ շարժառիթներից ելնելով, հա, եվրոպական մի շարք երկրներ այդ օրենսդրական կարգավորումներ ունեն, եւ այստեղ ցայտուն օրինակ է, թե ինչպես կարելի է մարդու ոչ ադեկվատ առողջական վիճակը օգտագործել սեփական շահերի սեփական եկամուտներ վաստակելու համար։ Իդեպ օգտագործելու վերաբերյալ մեզ շատ հաճախ են դրա մեջ մեղադրում։ Այնինչ մենք առնվազն կարծում ենք, որ այս երկրում ցանկացած մարդ, ով չի զրկվել խոսքի ազատության իրավունքից, ունի հնարավորություն խոսելու։ Եվ այն, որ Արմենը զանգարել է կիսաբաց լուսամուտներ եւ հենց այստեղից էր ուզում Տաթևին ասել այն ամենը, դրա վկայությունն է։ Որքան էլ հանրությունը ցեղ շպրտի այստեղ այս հանդիպումների վրա, որքան էլ որոշակի ածականներով կանչի մարդկանց, ովքեր հայտնվում են այստեղ, այս մարդկանց համար կարևորագույն բանը վստահությունն է, որը նրանք առնվազն իմ կարծիքով գտնում են այս տաղավարում, ձեր կողմից, մարդկանց կողմից, ովքեր պատրաստ են օգնության ձեռք մեկնելու։ Հարցի մյուս կողմն է, թե դուք որքանով եք պատրաստ օգնության այդ ձեռքը ընդունելու։ Արմեն, մենք պատրաստ ենք ձեզ համար դրամադրել բոլոր մասնագետներին, ովքեր ըստ ձեզ կկարողանան ձեզ օգնել, նույնիսկ առանց ըստ ձեզի եմ նախադասությունը ասում։ Տաթևը ձեզ հստակ է ասում, ոչ, ու շարունակելու է ասել ոչ։ Եթե 4 տարիների ընթացքում նա գտնում էր ինչ-որ մի բան, որի պատճառով նա ցանկանում էր, որ դուք իր կողքը մնաք, այսօր այդ տարիների ընթացքում յուրաքանչյուր բան, ինչ իրեն հետաքրքրել, չկա, կամ կա դրա ավելի լավ, հետաքրքիր ու առատ տարբերակը։ Ինքը ինձանից լավին աճար է։ Հիմա դա հասկանում եք։ Մնաց էլի քեզ է կանչելու։ Հիշեք, այս տաղավարում յուրաքանչյուր մարդ, Արմենի այսպիսի անգիտակ նվիրվածությունը պատճառը, որ ինքը էլի քեզ հետ կանչի եւ էլի օգտագործի։ Տաթև, այն հոգատարությամբ, որով դուք մոտենում եք տղամարդկանց, ես առաջարկում եմ մոտենալ ձեր երեխաներին, այն երկուսին, որոնց տարիներ չեք տեսել, եւ այն երկուսին, որոնց հանձնել եք պետության խնամքին։ Հիմա ընդամենը ես կարող եմ հավատալ ձեզ, որ դուք հղի եք ու հերթական անգամ մայր եք դառնալու։ Այսպիսին էր կյանքը, կիսաբաց լուսամուտներից ներս այսօր առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։